Ճիշտերի վարժությունն ասա, լավ պատրում եք երեխաներ։ Մեջքի վարժություններին կատարում, հակառակ ձևի հետ եք կատարում։ 1, 2, 3, 4, 1, 2, լավ, ուղիղ նստրիք։ Հիմա չարցնեք։ Ապրես։ Եթե դու չես վախենում դժվարություններից ու բարի բուն իմաստով ծանրություններից, ապա դու ճիշտ տեղում ես։ Սեփական քաշից մի քանի անգամ ավել ծանրություն բարձրացնելը խաղուպար է, եթե դու իսկական ծանրամարտիկ ես։ Չի կարելի բարձրացնել, պետք է տեխնիկան սովորենք, նոր կարողանանք բարձրացնել։ Դնենք ներքև։ Լավ։ Առաջ ենք ամի փոքր։ Գերման դիրքից սկսում ենք, մոտիկանում ես ծանրացողին, հոդկերը բացում ենք ուսերի լայնությամբ։ Բամ ենք ելման դիրքից սկսում ենք։ Այսպես գլուխը վերև ենք նայում։ Այստեղ ձերքերը ուղիղ բարձրանենք վերև ուղիղ։ Այստեղ ձերքերը թուլացնենք, ձեր ուղիղ կատարում։ Այստեղ չառնակնենք վերև։ Այսպես կարիսա, բրցնենք վերև, պահում ենք ու նստում կքանից ես կատարում։ Նստի պահի վերև, դիմացդ նայիր, ապրես, թող իշացնենք ներքև։ Բարձրացանք վերև, ապրես։ Բարձրանալուց հետո խորը շունչ ենք քաշում, մի փոքր շունչը պահում ենք։ Շունչը պահելուց հետո ձերքում ու ոտքեր անմիջապես բացում ենք վերև։ Բացում ենք, ապրես, 1, 2, 1, 2 ու մեզ։ Շատ ծանրաչես պատկերացնի։ Ծանրամարտ ատլետիկայի տեսակներից մեկն է, ավելի կոնկրետ ծանր ատլետիկան։ Այն ունի վարժությունների երկու տեսակ՝ հրում և պոկում։ Մրցումների ժամանակ հաղթում է այն մարզիկը, որը երկամարտի արդյունքում գլխավերևում պահում է ավելի շատ կիլոգրամներ։ Ընկերներ, իսկ ընդհանրապես աղջիկներն են ավելի հեշտ ծանրություն բարձրացնում, թե տղաները։ Աղջիկների մոտ ավելի լավ է ստացվում, ասենք ծանրություն բարձրացնելը, որտեղ աղջիկները ավելի ճկունեն։ Աղջիկների մոտ ավելի լավ է ստացվում։ Աղջիկների մոտ ավելի լավ է ստացվում։ Լսեցիք տղաներ, լսեցիք, հա։ Մեր մոտ ավելի լավ է ստացվում։ Այո, մալացի։ Ծանրամարտը Հայաստանում ամենատարածված ու ինչու՞ չէ ամենահաջողված սպորտաձևերից մեկն է։ Հայ ծանրորդները միջազգային մրցաշարերին գրանցում են լավագույն արդյունքները։ Այսօր մենք ունենք աշխարհի, Եվրոպայի ու նույնիսկ օլիմպիական չեմպիոններ։ Բրավո! Աշխարհի ռեկորդ։ Ապրես, լավ է ստացվում, կարող եք ծանրամարտով զբաղվել։ Մանածես, լավ, ապրես։ Ստացվեց այսօր։ Այո, շատ լավ ստացվեց, առաջի պարապմունքը այնպես որ մի խուսափեք եւ կարող եք այդպես շարունակել գալ պարապմունքներին։ Շատ լավ։ Դե ի՞նչ, մի հանձնվեք եւ զբաղվեք սպորտով։ Այո։ Հալավերը հումա, որ չկա, որ մշկի բարձ։